հարգելի ներկայացուցիչներ, տիկնակ և պարոնակ, ուրախ եմ առաջին անգամ պաշտոնական այցով գտնվել Իտալիայում։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Իտալիայի Հանրապետության նախարարների խորհրդի նախագահ պարոն Ջուզեպե Կոնտեին հայկական պատվիրակությանը ցուցաբերած ջեր ընդունելության համար։ Վարչապետ Կոնտեի հետ քիչ առաջ ունեցան բովանդակալից և արդյունավետ բանակցություններ, որոնք ևս մեկ անգամ փաստեցին հայ-իտալական հարաբերությունների բարձր մակարդակը և դրանց զարգացումը խթանելու փոխադարձ պատրաստականությունը։ Հայաստանը բարձր է գնահատում Պատգամավորների պալատի կողմից այս տարի ապրիլին հայոց ցեղասպանությունը ճանաչելու վերաբերյալ որոշումը։ Այս քայլով իտալական կողմը վերահաստատեց իր հավատարմությունը համամարտկային արժեքներին, իր ներդրումը բերելով ցեղասպանությունների և մարդկության դեմ այլ հանցագործությունների կանխարգելման գործի։ Մեր բանակցություններում զգալի չափաբաժին հատկացրինք առևտրատնտեսական հարաբերություններին։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ այս տարի այս բնագավառում շոշափելի դինամիկա է արձանագրվել։ Արձանագրեցի, որ այս պահի դրությամբ Իտալիան մեր երկրորդ առևտրատնտեսական գործընկերն է Եվրամիությունում։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ հայ-իտալական առևտրատնտեսական հարաբերությունները նոր բովանդակությամբ հագեցնելու համար անհրաժեշտ են առկա են բոլոր անհրաժեշտ նախադրյալները։ Եվրասիական տնտեսական միությանը, Հայաստանի անդամակցությունը և ԵՄ-ի հետ սերտ համագործակցությունը պարարտ են ստեղծում ներդրումների ներգրավման համար։ Գործընկերոջս տեղեկացրեցի 3 Իտալիայի ֆինանսատնտեսական և արդյունաբերական կենտրոնում Միլանում անցկացված հայ-իտալական բիզնես ֆորումի մասին։ Երկուստեք բարձր գնահատեցինք հայ-իտալական միջկառավարական հանձնաժողովի աշխատանքը և վստահություն հայտնեցինք, որ համատեղ ջանքերով հնարավոր կլինի կարճ ժամանակում հանձնաժողովի երկրորդ նիստը անցկացնել Երևանում։ Անդրադարձանք զբոսաշրջության զարգացման հնարավորություններին, կարևորեցինք 2020 թվականի հունվարից Ryanair ավիաընկերության կողմից Հռոմ-Երևան, Միլան-Երևան ուղիղ չվերթների իրականացումը, որը մեծապես կնպաստի զբոսաշրջության և գործարար կապերի ակտիվացմանը։ Ընդգծեցինք նաև միմյանց մշակութային ժառանգության պահպանման կարևորությունը։ Մենք ցանկանում ենք, որ Իտալիան առավել ներգրավված լինի մեր կրթական համակարգում, որն ավելի հաղորդակից կդարձնի մեզ իտալական մշակույթը, պատմությունը և մտածողությունը մեր ժողովրդի շրջանում տարածելու հարցում։ Բարձր գնահատեցի Իտալիայի աջակցությունը Հայաստան-Եվրամիություն գործընկերության զարգացման, այդ թվում վիզաների ազատականացման շուրջ բանակցություններ սկսելու գործընթացում։ Գործընկերոջս ներկայացրեցի Ղարաբաղմիան հակամարտության կարգավորման ներկա իրավիճակը, վերահաստատելով Հայաստանի պատրաստակամությունը շարունակել աշխատանքը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ հակամարտության խաղաղ կարգավորման ուղղությամբ։ Այս առումով արժևորեցինք միմյանց համար զգայուն հարցերի նկատմամբ հավասարակշռված դիրքորոշումների ու մոտեցումների պահպանման կարևորությունը։ Անդրադարձանք Լիբանանում ՄԱԿ-ի խաղապահ ուժերի իտալական հրամանատարության ներքո իրականացվող Հայաստանի խաղապահ առաքելությանը, ինչը մեր երկրների միջև փոխադարձ հարգանքի և վստահության կարևոր օրինակ է։ Մտքեր փոխանակեցինք սիրիական ճգնաժամի շուրջ, մտահոգություն հայտնեցինք Թուրքիայի զինված ուժերի կողմից Սիրիայի հյուսիսարևելյան շրջաններ ներխուշելու վերաբերյալ։ Համոզված եմ, որ այսօրվա մեր արդյունավետ հանդիպումը նոր լից կհաղորդի մեր երկրների համագործակցությանը և մեր օրակարգը կհամալրվի բազմաբովանդակ նախաձեռնություններով։ Կարող եմ արձանագրել, որ այսօրվա հանդիպման արդյունքներով մեր երկրների միջև առկա բավականին դրական մտնոլորտը կդառնա շատ ավելի դրական, և մեր հանդիպումը կարծում եմ մեծացրեց այն լավատեսական լիցքը, որը առկա է
մեր երկրների միջև հարաբերությունների հեռանկարի առումով։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել վարչապետ Կոնտեին ջերմընդունելության և բարեկամական մթնոլորտի համար։ Thank you so much.